Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց։ Ամեն։ Մեզ բոլորիս մեծ ավետիս օրհնյալ է նա։ Այսօր մտածում էի, երեկվանից մտածում էի այս սուրբ օրվա մասին ու մի միտք եկավ, որ եթե Քրիստոսը միջև խաչը ելնելը, չէ, միջև հարությունը պիտի նա ծնվեր, պիտի սկիզբ լիներ, պիտի ծնունդ լիներ եւ այդ ծնունդը եղավ։ Շատերը մտածում էին, որ պիտի պալատներում լինի, չգիտեմ որտեղ լինի, Մսուրում եղավ, բայց դա փառավոր, դա աստվածային հայտնություն էր։ Աստվածային հայտնությունը միշտ փառավոր է լինում։ Նա այնպեսին չի լինում, ինչպես մարդիկ են մտածում, բայց փառք Տիրոջը, որ նա այնպես չի մտածում, ինչպես մենք։ Ամեն։ Եվ նա եկավ, նա ծնվեց եւ եկավ մեր կյանքերի մեջ։ Օրհնյալ լինի այդ օրը, երբ նա ծնվեց մեր կյանքի մեջ, երբ մենք նրան ասեցինք այո եւ ամեն, եւ վերստին ծնունդ եղավ մեր կյանքերի մեջ։ Ուրախ ես, փառք Տիրոջը, շնորհակալ եմ ձեզ, որ մարգարեությունը կատարվեց, եւ փրկիչը եկավ աշխարհ, լույսը եկավ աշխարհ, որ աշխարհի մեջ, աշխարհի մարդիկ ճանաչեն այդ լույսը եւ ընդունեն այդ լույսը, եւ ովքեր որ ընդունեցին, Աստծո որդիներ կոչվեցին։ Դու Աստծո
խոստացված Մեսիա։ Բայց դու խոստացել ես ու գալու ես կրկին, բայց այս անգամ որպես արքա։ Maranatha, Տերը կգա։ Քո երկրորդ գալուստը կլինի հողերի ձայնով, հրեշտակների զորքերով։ Այս անգամ ողջ աշխարհը կտեսնի քեզ։ Ամեն ծուղ կծրվի քո առաջ եւ ամեն լեզու կդավանի, որ դու Տերն ես Տերերի եւ արքան արքաների։ Ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Դու ասացի, որ խոսքը, քո գալուստը չի ուշանա, դու ասացի, խաղաղություն ձեզ, հրդությունը չի ուշանա, որ անց ես, կյանք չկա, ոչ մի հոց, ճանապարհ, ունայնություն, ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Պահում են քո խոսքերը Հիսուս, հույսես դու լույսես դու Հիսուս, տենչում ենք միմիայն քեզ Հիսուս, սուրբ ես դու Հիսուս, հավատում ենք վերջին օրն է, վերջին պատերազմեք մահում, հավատում ենք, որ հաղթել ենք վերջին այս մարդում, ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Հավատում ենք Տերը գալիս է, վերջին մարտերն ենք մենք մղում, հավատում ենք, որ խոսք է, հրդությունը չի ուշանում, գիտենք, որ առանց մեզ կյանք չկա, ոչ մի բան, ճանապարհ, ունայնություն, ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Ողջ աշխարհը պիտի երկրպագի քեզ, ողջ աշխարհը պիտի քեզանով ցնցա, ողջ աշխարհը պիտի կանչի Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha, Maranatha, Alleluia, Maranatha. Ես ում երկու խոսքով ընծայի մասին կիսվեց ձեր հետ։ Հիսուս մի օր ասեց,
Երկնքի թագավորությունը նման է մի արդի, որտեղ գանձ կա թաքնված, որ մեկը գտնելով գնում է իր ամբողջ ունեցվածքը ծախում է եւ գալիս է այդ արդը գնում է։ Եվ շարունակեց ասես նաև նման է երկնքի թագավորությունը մի վաճառական մարդի, ով թանկագին մարգարիտներ էր որոնում։ Եվ երբ որ գտավ այդ թանկագին մարգարիտները, նրանց ամեն ինչ որ ուներ ծախեց եւ եկավ դա գնեց, որպեսզի ունենա։ Եվ մտածում էի Եսայի 9-րդ գլխի 6-րդ խոսքի մասին, որ բոլորիս քաշ ծանոթ է, որ Աստծո խոսքն ասում է, մեզ համար մի մանուկ ծնվեցավ, որ նրա ուսերի վրա կլինի ամբողջ իշխանությունը, եւ նրա անունը կկոչվի Սքանչելի, եւ նրա անունը կոչվի Խորհրդական, նրա անունը կկոչվի Հավիտենության Հայր, հզոր Աստված եւ վերջապես խաղաղության իշխան։ Փառք մեր Աստծուն լինի։ Ես մտածում եմ, ես Տիտղոսների շուրջ, որ Աստվածաշունչը կոչում է, Հիսուս անունը ասում է կկոչվի Սքանչելի։ Սիրելիս, եթե կյանքում պատահական չի, որ այս անունները դրված են նրա վրա, Սքանչելի բաներ ես որոնում, նրա անվան մեջ սքանչություն կա։ Եթե այս կյանքի մեջ խորհուրդներ ես որոնում, կամ խորհրդականներ ես որոնում, նա իսկական խորհրդատու է քո, ամեն։ Եթե այս կյանքի մեջ շատ աստվածներ կան, Աստվածաշունչը նրան անվանում է հզոր Աստված, փառավորվի նրա սուրբ անունը։ Եթե մեր կյանքում մենք ֆիզիկական հայրեր ունենք, ովքեր ժամանակավոր են, Աստվածաշունչը նրան կոչում է հավիտենության հայր։ Հայրությունը իմ եւ քո համար երբեք չի վերջանալու, ամեն։ Աստվածաշունչը նաև նրան կոչում է խաղաղության իշխան։ Եթե խաղաղություն ես որոնում, նա է խաղաղության իշխանը եւ նրանից է խաղաղությունը գալիս, ամեն։ Թող փառավորվի նրա սուրբ անունը։ Այսօր իմ հորդորն է բոլորիս, ինչպես այն մարդը, որ թանկագին մարգարիտներ էր որոնում, Հիսուս անվան մեջ թանկագին արժեքներ կան, որ դեռ ես ու դու ամբողջովին չենք ճանաչել եւ չունենք։ Բայց բան կա, որ Պողոս առաքյալն ասում էր, ես ամեն բան աղբամարեցի, որպեսզի Քրիստոսի հարության զորություն ունենա։ Գին կա, որ ես եւ դու պետք է վճարենք, որպեսզի նրա թանկագին արժեքներ ունենանք մեր կյանքի մեջ։ Ես հավատում եմ, որ այստեղ այն մարդիկ են, ովքեր որոնում են Քրիստոսին, ովքեր որոնում են թանկագին գանձը, որ Աստված դեռ 2000 տարի առաջ բոլորիս համար նվեր ուղարկեց, ամեն։ Ինքը իմ եւ քո ամենաթանկագին նվերն է, որի մեջ է ամբողջ աստվածության լիությունը, որի մեջ է ամեն քանձերն ու հարստությունը, օրհնյալ լինի մեր Աստված։ Եկեք իրականից որպես մեր Տիրոջ ծնունդը մեր նվերները եւ թանկագին նվերները տանք թանկագին անձնավորությանը, որ եկել է մեր կյանքերի մեջ, թող փառավորվի մեր Աստծո անունը։ Thank you.
դու սուրբ ես բարձրացնում եմ քեզ մեծարում անունը քո դու սուրբ ես դու սուրբ ես բարձրացնում եմ քեզ մեծարում անունը քո նայում եմ շուրջս ու տեսնում բոլոր գործերը քո ձեռքերի սքանչությունը քո անասերը քո որ փրկեցին ով իմ Աստված բարեսանսոր եմ որ խոսեմ այնինչ արել ես դու իմ մեջ հարկի այդ ցորքը որ լցնում է իմ հոգուս մեջ սիրտս բացում եմ քեզ դու սուրբ ես դու սուրբ ես բարձրացնում եմ քեզ մեծարում անունը քո դու սուրբ ես բարձրացնում եմ քեզ մեծարում անունը քո բարեսանսորեն որ խոսեմ քո մեծ սիրո մասին պատմեմ քո սերն ու բարությունը առատ ողորմությունը ուսում եմ քեզ հարավանել ասել որքան սիրում եմ քեզ անցի արժանի ես դու ամեն փառքի արժանի ես դու ամեն փառքի ով Տեր ինչու սիրեցի ինչու անչափ գտացի ինչու պիտի դառնայի մեռնեի Գողգոթայի խաչի վրա գովում եմ քեզ ողջ փառքն ու պատիվը քեզ սքանչելի առավոր սուրբ և արդար հաղթող նեղաչող հաղթական ու հզոր
այսօր ես կրկնեմ խոսքեր, որոնք ամեն տոնին ասված են, բայց այսօր մտադիր եմ բաներ ասեմ, որ ոչ մի անգամ ես բեմից չեմ ասել։ Հենց ասել եմ, բայց ոչ մի անգամ բեմից չեմ ասել, եւ դրա շարունակություն։ Այսինքն նորությունն եմ ասելու ձեր համար։ Բայց կրկնված բաները նրանք են, որ ինչպես քիչ առաջ Անահիտն էլ ասեց, Քրիստոսի ծնունդը նրանով էր հատկանշական, որ այդ ծնունդը կատարվում է նաև մեր մեջ։ Ես շատ անգամ ասել եմ, կարծում շատերը ընդունում են, ինչ որ գրված է Աստվածաշնչում, սկզբից մինչև վերջ։ Ես հասկացել եմ, որ այս նույնը կարող է լինել կամ կարող է կատարվել իմ ներքնաշխարհում, քո ներքնաշխարհում։ Ընդունում ենք սա։ Ինչպես մենք սկզբից ստեղծվեցինք Աստծո կողմից, բայց հետո դարձանք անձև ու պարապ։ Դրանց էլ գրված է, երկինք ու երկիրը Աստված ստեղծեց, բայց երկիրը դարձավ անձև ու պարապ։ Բայց հետո Աստված սկսեց ձևավորել։ Մի օր Աստված սկսեց այս իմ անձև ու պարապ ներքնաշխարհը ձևավորել։ Մի օր Աստված սկսեց քո անձև ու պարապ ներքնաշխարհը ձևավորել։ Եվ առաջին դեպք ինչ ասեց, թող լույս լինի։ Առաջինը իր խոսքի լույսը ուղարկեց։ Քան իր խոսքի լույսը չէր ուղարկել, իմ ներսում խավար էր։ Բայց այս իր խոսքի լույսը եկավ, լույսից հետո սկսեց կարգավորել, բայց դեռ կարգավորելու գործընթացը չի ավարտվել։ Կարծում քո ներսում էր, դեռ կարգավորելու գործընթացը շարունակվում է։ Հիմա եւ ինչպես այս աշխարհին կարիք կար, որ մեկը գար, եւ փրկություն, ինչ ասեմ, ձևավորել, փրկություն ստանալ, փրկություն վերցնել, փրկություն տալ։ Այդպես էլ կարիք կար, որ իմ եւ քո ներքնաշխարհի մեջ մեկը գար եւ փրկություն տալ։ Սրանք նորություն չէ, շատ անգամ ասված է։ Գիտեք, կարիք չկար, որ Հիտլերը ծնվեր իմ սրտում, Լենինը ծնվեր իմ սրտում, կամ չգիտեմ, Վիկտոր Համբարձումյանը ծնվեր իմ սրտում, բայց կարիք կար, որ Քրիստոսը ծնվեր իմ սրտում։ Մանավանդ, բոլոր մարդիկ ծնվել են իրենց ծնողներից, բայց Քրիստոսը եկավ երկնքից։ Ես ու դու մինչև մեր ծնվելը մենք չկայինք ինչ-որ միտեղ։ Հենց չէ, որ մենք միտեղ կայինք, տեսություն կասում են, մենք երկնքում էինք, Աստված բերեց այս աշխարհ։ Բերեց, որ ոմանք հետան դժոխք, կամ ոմանք հետան կրակի լիճ, ես տենց Աստծու չեմ հավատում։ Մենք չկայինք, մենք ծնվեցինք։ Իսկ Քրիստոսը կար, նա եկավ։ Իսկ եթե մեկը կար եւ եկավ, նա կարող է գալ նաեւ իմ ու քո ներսը։ Եվ ինչպես Լուկաս ավետարանի մեջ մանրամասն բացատրված է, որ երբ որ Մարիամը հրեշտակին ասեց ոնց կլինի, ասեց Սուրբ Հոգով կլինի։ Սուրբ Հոգին երբ որ գա, այդ Աստծո խոստացած Մեսիան կծնվի։ Իմ ու քո մեջ Սուրբ Հոգով Քրիստոսը ծնվեց։ Կներեք, իսկ ում մեջ որ դեռ Սուրբ Հոգին չի եկել, ես կարծում եմ նրա մեջ դեռ չի ծնվել Քրիստոսը։ Բայց եթե դու համաձայն ես Աստծո հետ, կգալ եւ կծնվի քո մեջ։ Եվ կարծում եմ իմ կյանքի ամենամեծ կատարված բանը նա է, որ Քրիստոսը ծնվեց իմ մեջ։ Հավատում եք սրան։ Դրանից մեծ բան չկա։ Մի հատ հիշի քո կյանքի մեջ ինչքան լավ եւ վատ բաներ են եղել, բայց բոլորը եղել են եւ անցել են։ Բայց երբ որ Քրիստոսը եկավ քո կյանքի մեջ, դրանից հետո քո կյանքի ընթացքը փոխվեց։ Դրանից հետո դու մի նոր մարդ դարձար։ Դրանից հետո Աստծո խոստումները սկսեցին իրականանալ քո կյանքի մեջ։
Դրանից հետո դու կենթանացար Աստծո համար եւ այսպես է ցուցակ կարելի շարունակել։ Ինչքան լավ բաներ եղան։ Քանի Քրիստոսը չէր եկել քո մեջ, քո կյանքի մեջ միայն խավար էր։ Կարող է դու մի անգամ ուրախությունից տրաքում էիր, բայց միևնույն քո մեջ խավար էր։ Կարող է հազար հարսանիք էիր մասնակցել, հազար անգամ խմել էիր, չգիտեմ, բայց միևնույն քո մեջ խավար էր։ Բայց երբ որ Քրիստոսը եկավ, քո մեջ լուսավորվեց։ Եվ թեկուզ սոված օրերել ես անցկացրել, բայց միևնույն քո մեջ լույս էր արդեն։ Եվ դու արդեն գրանցվեցիր որպես Աստծո որդի։ Երկնքում կենաց գրքի մեջ քո անունը գրվեց որպես Աստծո որդի։ Գառան կյանքի գրքում քո անունը գրվեց։ Դրա համար ամենամեծ բանը Քրիստոս ծնունդն է քո մեջ։ Բայց իհարկե, սա մեծ բանի սկիզբն է։ Երբ որ Հիսուսը ծնվեց Իսրայելում, ուրեմն դա նախ մարգարեների միջոցով խոստացված էր, այստեղ արդեն ասվեց, այդտեղից տեղն էլ բացված է, բայց ես ուզում սենց ասել։ Խոստացված էր, որ նա պիտի գար։ Եվ ըստ տրամաբանության Իսրայելը պետք է սենց սիրով ընդուներ։ Իսրայելը պետք է ասել, այս ինչ երանելի օրեր ենք ապրում։ Այն, որ մեզանից հարյուրավոր տարիներ առաջ մարգարեների միջոցով խոստացվել էր, վերջապես այդ խոստումը իրականացավ։ Երանի ինձ, որ ես իրական Աստծո խոստման մեջ եմ։ Բայց այդպես չեղավ։ Իսրայելը մի անգամից չընդունեց Հիսուսին։ Ցավոք մինչև հիմա էլ շատերը դեռ չեն ընդունել եւ չեն ընդունում Հիսուսին։ Բայց նա Աստծո խոստումն էր, Աստծո մեսիան, Աստծո որդին էր։ Ստեղ մի ճիշտ տխուր բան եմ ասում։ Հիսուսը որ ծնվում է քո կյանքի մեջ, ցավոք միշտ չի որ նա քո մեջ։ Մեկ էլ քո մեջ հանդիպում է դժվարություն։ Մեկ էլ քո մեջ հանդիպում է անհավատության։ Քո մեջ հանդիպում է ապստամբության։ Թե չէ դու հիմա պետք է լինեիր Աստծո զորավոր սուրբը։ Բայց շատերը այսօր կարտահայտեն, թե ես տկար եմ, ես թույլ եմ, ես փոխվելու կարիք ունեմ, ես հաղթության կարիք ունեմ, ես պարտվում եմ հաճախ։ Ճիշտ եմ ասում, ձեր հետ եմ խոսում, չէ՞։ Այսինքն ոնց Իսրայելն ընձեր մենք։ Բայց մի բան ասեմ, որ Աստված զորավոր է։ Ֆիլիպպեցիս 1:6 այն գործը, այն բարի գործը, որ Աստված մեր մեջ սկսեց, մինչև վերջ պիտի հասցնի։ Շնորհակալ եմ, դրա համար եմ ստեղ կանգնած։ Եթե ես իմանա ես խոսքը ճիշտ չի, ես չէի համարձակվի ձեր առջև կանգնել։ Հավատում եմ, որ Աստված պիտի հասցնի մինչև վերջ։ Հավատում եմ, որ դու մի օր մաքուր, սուրբ, անարատ, առանց ինչ-որ, ինչ են ասում, խորշոմության դենցա գրված, դու պիտի կանգնես Աստծո առջև, Հիսուս Քրիստոսի կողքին, և հայրը պիտի պսակադրի քեզ, քո հոգու Պեսայի հետ, ով է ուրախ դրա համար, և ես Սուրբ Հոգին պատրաստում, որ այդ օրը գա, և ինչ որ դու ես երկրի վրա չես ունեցել, ընդեղ շատ անգամ ավելի լավ պիտի ունենաս։ Ինչ որ ես անցավոր կյանքում չես ունեցել, հավիտենական կյանքում պիտի ունենաս։ Սուրբ Հոգին պատրաստում է դրան։ Ես ոնց որ թե շեղվում եմ, ես ում նորից գամ Հիսուսի ծնունդին։ Մատթեոսի ավետարանի 2-րդ գլխում ես մտադիր չեմ կարդամ, ես ուզում եմ սենց ասեմ, որտեղ գիտեմ Հիսուսի ծննդյան վերաբերյալ ինչ որ գրված է, բոլորը լավ գիտեք։ 2-րդ գլխում նկարագրված այսպես. Երբ Հիսուս ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմում, արևելքից մոգեր եկան Երուսաղեմ եւ ասացին, որտեղ է հրեաների թագավորը, մենք արևելքի մեջ նրա աստղը տեսանք եւ եկանք, որ երկրպագենք։ Եվ քանի որ նրանք Երուսաղեմ էին եկել, Հիսուս Երուսաղեմում չէր ծնվել, բայց նրանք եկել էին Երուսաղեմ։ Եվ պարզեց լուրը հասավ թագավորին։ Գիտեք ինչի լուրը հասավ թագավորին, որովհետև այդ մարդիկ փոքր մարդիկ չէին։
Նրանք այն ժամանակվա մարդկության մեջ ամենաբարձր համարված մարդիկ էին։ Մարդկության մեջ ամենապատվավոր, ամենաբարձր իմաստուն այդպիսի մարդիկ էին։ Նենց որ թագավորին վայել մարդիկ էին։ Դրա համար խոսքը ասավ թագավորին, թագավորը ընդունեց, Հերովդես թագավորը ընդունեց մոգերին, հարցրեց, երբ է երևացել, ինչպես եւ այլն, եւ չհակառակվեց, այլ ասեց, գնացեք ստույգ իմացեք տեղը, եկեք ինձ էլ ասեք, որ ես էլ գնամ երկրպագեմ։ Չնայած մի քիչ անտրամաբանական բան կա։ Հերովդես, համ դու հարցրեցիր քահանաների, թե որտեղ դիցնվի, ասեցի, որ Բեթլեհեմում։ Համ էլ Բեթլեհեմը քո թագավորության տարածքից է։ Համ էլ դու հրյա ես, այդ օտարազգիներին ասում ես գնացեք տեղ իմացեք ինձ ասեք, փոխանակ դու գնաց տանես տեղը ցույց տաս։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ոնց որ իմ տան մեջ մի բան է պետք, ես հարևանին ասեմ, մի հատ գտի ինձ էլ ասա։ Եթե իմ տան մեջ ես ավելի լավ պետք է իմանամ։ Եվ նրա արժեքը պետք է լավ իմանա, եւ տեղը պետք է իմանա, քան թե օտարը։ Ստերս բարձրեմա Հերովդեսի սրտի արդեն ոչ լինելը։ Ներող կլնեք, որ հիմա ասել։ Հիսուսը, չասեմ Հիսուսը, ասեմ Քրիստոսը, Մեսիա կամ Օծյալը, երբ որ ծնում է քո մեջ, պատահում է քո մեջ Հերովդեսել է մի հատ առաջանում։ Քո մեջ Հերովդեսել է հայտնում։ Եթե ոչ քո մեջ, բայց գոնե քո կյանքի մեջ։ Ով գիտի, որ երբ որ ընդունեցիր Քրիստոսին, դժվարությունների հանդիպեցիր։ Երբ ընդունեցիր Քրիստոսին, ինչ որ բաներ կորցրեցիր։ Երբ ընդունեցիր Քրիստոսին, քո ուրախությունը բոլորը չտիսեցին քո հետ։ Գիտեք ես մասին թե չէ։ Դեռ ավելի մարդիկ ընդունում են Քրիստոսին մեծ կորուստներ են։ Եվ տենց էլ Իսրայելում եղավ։ Գիտեք, Հերովդեսը մանուկներին կոտորեց։ Եվ այսի որ մենք լսում ենք, առաջի ռեակցիան մեր մեջ բացասական է։ Այս ինչ վատ բան եղավ։ Բնականորեն պատկերացնում եք, այդ ժամանակվա ժողովուրդը մեկ էլ լսեցին Բեթլեհեմի եւ նրա շրջակայքի։ Եկեք լարով հա խոսեմ։ Որ լսում ես միտեղ մի մահ է եղել, չես ուրախանում հաստատ։ Իսկ որ լսես շատ մահեր են եղել մի անգամից, ավելի մեծ տրտմություն։ Բայց որ լսում ես այդ մեռնողները մանուկներ են, էլ ավելի մեծ տրտմություն։ Բայց որ լսում ես այդ երեխեքը իրանց մահով չեն մեռել, այլ թագավորն է սպանել տվել։ Ավելի մեծ տրտմություն։ Ես պատկերացնում եմ այդ ժամանակ ամբողջ Հրեաստանում մեկ ինչ մի տխրության մի ալիք է բարձրացել, ինչ մի ողբ է բարձրացել Բեթլեհեմի եւ շրջակայքի գյուղերի, քաղաքների, մինչև 2 տարեկան երեխեքը լրիվ սպանվել էին թագավորի հրամանով։ Շատ ցավալի, շատ ողբ։ Եվ այդ բոլորը կապված էր Քրիստոսի ծնունդի հետ։ Այսինքն Քրիստոսի ծնունդը որոշ ընտանիքներին ոչ թե ուրախություն բերեց, այլ լաց բերեց։ Այ մենք ուրախանում ենք, չէ՞։ Բայց փաստորեն Քրիստոսի ծնունդի այդ օրերին շատ ընտանիքներ չուրախացան, ողբացին։ Այսինքն ոչ թե ասած երեխեքը երգում էին, այլ երեխեքը թաղվում էին։ Սարսափելի է։ Սա իմ խոսքը չի, սա իմ խոսքի նախապատրաստական մասերից է։ Եվ նույն ձևով ես նկատել եմ որոշ մարդիկ, երբ որ Քրիստոսին ընդունել են իրանց մեջ, հետո ասեն շիվարած հետի ասել են, որ ես ինչ վատ բաներ կատարվեցին։ Երեխեն ստ ճիճերնում մերներ, եղել է մարդ, որ երեխեն մերել է, գիտեք, ինչ որ վատ բաներ են կատարվել։
Չգիտես ինչ ասես այս մարդը։ Բայց այսօր հենց ուզում եմ ասեմ, որ ես գիտեմ ինչ ասեմ։ Եվ այդ եմ ուզում ասեմ։ Նորություն եմ ասել։ Եվ սա իմ միտքն է։ Ես չեմ ասում գրված է ինչ որտեղ։ Չնայած գրվածի իման վրա եմ ասում։ Բայց ենթադրություն է, կարած չընդունես։ Հայտնության գրքի, դա ասենց ասեմ, 7-րդ գլխում գրված է, որ Աստված 144,000 ընտրյալներ, 144,000 մարդիկ Իսրայելի 12 ցեղերից ընտրեց, Հայտնության 14 գլխում այս 144,000-ի որակներն է գրված, որ նրանք միշտ Հիսուսի հետ պիտի լինեն։ Գիտեք չէ, պիտի գա հավիտենական թագավորությունը։ Քրիստոսը պիտի հավիտենական թագավոր որպես նա թագավորի։ Մենք լինելու ենք նրա ընտանիքը, եկեղեցի Քրիստոսի հարսն է։ Բայց Քրիստոսը մի բան է, ասենք թագավորը իր ընտանիքից բացի, ունենա մի հատ շքախում, որ միշտ իր հետ է։ Ուր ինքը գնա, այս խումբը իր հետ է։ Որտեղ ինքը սեղան նստի, այս խումբը իր այս սեղանա նստի։ Նրանք թագավորական ներկայության մեջ են իրաց ողջ կյանքի մեջ։ Թագավորական կերակուր, թագավորական ուրախություն, թագավորական, ամեն բան թագավորական։ Որտեղ նրանք թագավորին կպած, թագավորի հետ, թագավորի շքախում, հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա 14 գլխի մեջ, Հայտնության 14 գլխի մեջ, նրանց որակները գրված է որ նրանք կանանց հետ չխառնվեցին, նրանց բերանի մեջ սուտ չգտնվեց, նրանք ամբից էին Աստծո առջև։ Դե էսի արդեն նորություն չի, ես բեմից ոչ մի անգամ չեմ ասել, բայց ինձ ասել եմ։ Ինչ եք կարծում, ինչ է 2 տարեկան երեխան, ես որակներին համընկնում թե չէ։ Ինչ է 2 տարեկան երեխու համար, ես բանը կարելի ասել, կանանց հետ չխառնվեցին, սուտ չխոսեցին, դե կարող ենք սենց ցանկացած մեկ որ ասեք, ասեմ, ինչ է 2 տարեկան երեխուն հետ չի բռնում։ Նրանք ամբից են։ Այսքան գիտեք ինչի համար ասեցի։ Ես հավատում եմ, որ այս երեխաները, ովքեր որ զոհվեցին Հերովդեսի կողմից Քրիստոսի ծննդյան հետ կապված, նրանք այդ 144,000-ի մեջ են։ Այսինքն հավիտենական կյանքում նրանք ամենաբարձր մակարդակի մեջ են։ Այս տեսանկյունից որ նայենք, նրանց համար վատը դե լավ։ Պատկերացրեք այդ երեխեքը չզոհվեին, ապրեին, բնականորեն մեղք պիտի գործեին, որտեղ անմեղ մարդ չկա։ Հիմա նրանցից ինչքանը կապաշխարեին, ինչքանը չէին ապաշխարի, եւ երբ որ ապաշխարեին էլ, եթե չապաշխարեին, այդ շատ վատ էր իհարկե, ապաշխարողներն էլ, թե ինչ աստիճանի հոգևոր բարձունք կունենային, բայց միևնույն է, նրանք չէին լինի այն մակարդակին, որ անընդհատ թագավորի ներկայության մեջ պիտի լինի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Փաստորեն նրանց համար ավելի լավ է կատարված։ Ուզում ասեմ Քրիստոսի ծնունդով նրանց համար էլի լավ է կատարվեց, այսինքն Քրիստոսի ծնունդից ոչ մեկը չի վնասվել։ Թեկուզ մի քիչ լացել են, բայց չեն վնասվել։ Նրանք հետո երբ որ գնացին են կյանքը, տեսան որ իրանց զավակները Երանի ես էլ քո տեղը լինեի տղաճան։ Երանի չես։ Ինչ լավ եղավ որ դու գնացիր։ Ինչ լավ եղավ որ դու մինչև 2 տարեկանդ գնացիր։ Դու ամենալավ տեղը գնացիր։ Կարծա միտքս ասել։ Ոմանց համար կարող է նորություն էր, ոմանց համար ես բեմից չէ, բայց ինձ շատ տեղեր ասել եմ։ Հիմա տեսեք ինչ եմ ուզում ասել։ Պետք է առաջ ասի, չէ, ինչ որ կատարում գրված Աստվածաշնչում նույնը կատարվում է մեր մեջ։ Ես հավատում եմ, որ երբ որ Քրիստոսը ծնվեց իմ մեջ, երբ որ Սուրբ Հոգին եկավ իմ մեջ եւ իմ մեջ ծնունդ դառավ Քրիստոս օծյալը, բնականորեն ինչ որ բաներ ես կորցրեցի։ Ես հավատում եմ, այդ իմ կորցրածների դիմաց ես երկնքում մեծագույն պարգև ունեմ։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Քո կորցրածների դիմաց
Քրիստոսին ընդունելուց դու ինչ կորցրեցիր, ամեն մեկը գիտի ինչ կորցրեց։ Եթե չգիտես, Աստված քեզ կհիշեցնի։ Ուզում ասեմ, այս քո կորցրածի համար դու ամենալավագույն բանը պիտի ստանաս։ Այդ քո կորցրածի համար ամենաարժեքավոր բանը պիտի ստանաս։ Այսինքն իրականում հավիտենության մեջ դու չես կորցրել։ Քրիստոսի ծնունդով քո մեջ դու միայն շահել ես։ Չնայած ոմանցից լսել եմ, որ ասում են ինչեր կորցրեցի, ինչեր թողեցի, այո, բա իհարկե պիտի կորցնես, որպեսի շահես։ Գիտես, ամեն ինչի համար գին է պահանջում։ Այս մանուկները գինն էին։ Գին վճարեցին, որ Քրիստոսը գործի Իսրայելի մեջ։ Եվ այս գինը Աստված շատ թանկ գնահատեց։ Շատ թանկ։ Քո տված գինը Աստված շատ թանկ է գնահատել։ Գիտես, կարող է մինչև Քրիստոսին ընդունելը դու քո ընկերների վրա միլիոններ ծախսած ունեիր։ Երկնքում դրա դիմաց երևի ոչ մի արժեքել գրանցված չի։ Բայց երբ որ Քրիստոսին ընդունելուց դու ինչ որ մի բան տվեցիր, մի բան զոհեցիր, մի բան կորցրեցիր, այդ դրա դիմաց այնտեղ արժեք կա գրանց։ Հավատում ես սրան։ Ուրեմն երբ որ Քրիստոսը ծնվեց քո մեջ, կամ ում մեջ որ դեռ ծնված չպիտի ծնվի, հավատա որ միայն դրական բաներ կան։ Եվ որոշ դրական բաներ երկրի վրա կտեսնես, շատ դրական բաներ ընդեղ կտեսնես։ Բաներ կա ստեղ քեզ կթվա թե դու կորուստ ունեցար, քեզ կթվա թե լավ չէր, բայց ես հավատացնում եմ քեզ, կորուստ չկա։ Քրիստոսի գալու հետ միայն լավ բաներ կան։ Կարող է երկրային մարմնավոր կորուստ կա, բայց հոգևոր կորուստ չկա։ Ամեն։ Շնորհակալ եմ Աստծուց։ Եվ հիմա մի քիչ շարունակեմ ու ամփոփեմ խոսքս։ Իսրայելի մեջ Քրիստոսը, որ սկսեց գործել, ինչ առաջ ասի նորից եմ ասում։ Նա միանգամից գրկաբաց չընդունվեց, բայց միևնույն է, նա իր գործը կատարեց։ Միևնույն է, նրա ծրագիրը իրականացավ։ Միևնույն է, նա հարս եկեղեցի ունեցավ։ Միևնույն է, նա ժողովուրդ ունեցավ։ Եվ այս ժողովուրդով նա ուրախ է թե հիմա, եւ թե հավիտենական կյանքում։ Նույն ձևով քո մեջ նա պիտի հաջողվի։ Եթե դանդաղ հաջողվի, միևնույն է պիտի հաջողվի։ Արագ հաջողվի, միևնույն է պիտի հաջողվի։ Ովքեր նշում են, ես մի բան մոռացա ասել։ Ղուկաս ավետարանի 15:10 համարում մի բան է գրված։ Հետի ուզում միացնում Ղուկաս ավետարանի առաջին գլխում գրվածի հետ։ Երբ որ Քրիստոսը ծնվեց, Ղուկաս ավետարանում է նշված, որ մեկ էլ դաշտում որ հովիվները իրանց հոտերի պահպանություններ էին անում, մեկ էլ տեսան երկնքից հրեշտակների, այս անգամ ոչ թե զինվորական բանակ իջավ, գիտեք չէ, ուրիշ անգամ Աստծո մարդիկ տեսել էին զինվորական, օրինակ ասենք Եղիսեն, որ տեսավ բանակ, տեսան հրեշտակների երկչախումբ իջավ եւ գովաբանում էին Աստծո, փառաբանում էին Աստծո, այսինքն միակ ծնունդն էր, որ ավետիսը հրեշտակներ բերեցին, նույն երկրային ցանկացած մեկի ծնունդի համար երևի ինչ որ մեկը իր հորը տեղեկացրել է։ Օրինակ իմ առաջին տղեն որ ծնվեց, մորս ուրախությունը շատերը շատ անգամ ասում են, ասենց տղա, ասենց։ Երկրորդ երեխես աղջիկս որ ծնվեց, ես գործի տեղ նստած էի, աղբերս եկավ դուրը բացեց, այս աղջիկս ունեցա։ Բայց գոհ եմ բոլորի համար։ Ուզում ասեմ ոնց լինի ավետիս բերող է, բայց այս մի ծնունդի ավետիսը հրեշտակները բերեցին։ Եվ այս մի ծնունդի համար երկնքի ուրախությունը երևաց, երկինքը ուրախացավ։ Գիտեք, նույն Ղուկաս ավետարանի 15:10-ում գրված է, որ մի մեղավոր որ դարձի է գալի, այսինքն մի մարդու մեջ, որ Քրիստոսը ծնվում է, դարձյալ երկինքը ուրախանում։ Այսինքն ամեն մի անձի մեջ որ Քրիստոսը ծնվեց, երկինքը ուրախացավ։ Ամեն մի անձի մեջ որ Քրիստոսը ծնվի, երկինքը կուրախանա։
այս սրանով ես այս երկուսը մեկ եմ տեսնում։ Որ ինչպես Իսրայելի մեջ ծնվեց, Բեթլեհեմում ծնվեց, երկինք ուրախացավ, այնպես քո սրտի մեջ ծնվելուց երկինք ուրախացավ։ Եվ այդ երկինքը սպասում է Քրիստոսի թագավորությանը, եւ այդ երկինքը սպասում է Քրիստոսի թագավորությանը քո մեջ։ Գիտեք որ հրեշտակների ուշադրության կենտրոնը ես ու դու ենք։ Աստված իր որդի Հիսուսի հետ խոսում է քո մասին։ Հիսուսը իր հոր հետ խոսում է քո մասին։ Ով է հավատում սրա։ Գրված է օրնամե բարեխոսն է։ Նա քո մասին է խոսում։ Դե որ Հիսուսը քո մասին է խոսում, Հայրն էլ է քո մասին խոսում։ Եվ նրանք որ երկրի վրա հանձնարարություն են տալի հրեշտակներին, իմ ու քո համար են տալի այդ հանձնարարությունը։ Հրեշտակներին չեն ասում գնա մի հատ այս անտառում մի հատ ծառ կհել, գնա դες որդեր է ծառի մեջ չեն անում։ Դες հանձնարարություն չի տալի։ Բայց քո համար այնալ մի հրեշտակի չէ։ Կարող է մի ամբողջ բանակ ուղարկի Աստված։ Գիտես ինչի, որովհետև դու Քրիստոսի կյանքը ունես քո մեջ։ Որտեղ Քրիստոս ծնված է քո մեջ։ Դու Աստծո որդի ես, Աստծո հոգին քո մեջ։ Երկնքի ուշադրությունը քո վրա։ Դրա համար այսօր քո ամեն մի հաջողության վրա երկինքը ուրախանում։ Եվ ինչպես ավետարանը կարդում ենք, Քրիստոսի ծնունդի համար այդ ուրախությունը գրված է։ Հետո Քրիստոսը որ ասենք աշակերտներին ընտրեց, սա գրված է, նշանակում այնտեղ էլ գրվեց։ Հայրը ուրախացավ, այսօր իմ առաջին ինչ ասեմ։ Դու հա նասե առաջին դաստը։ Դյուղի լեզու։ Առաջին աշակերտներս այսօր արդեն ընտրվեցին։ Մեկ էլ եկեղեցին մեծացավ, մեկ էլ չգիտեմ, հռոմեական կայսրությունը դարավ քրիստոնյա, հայ ազգը դարավ քրիստոնյա, այս բոլորը գրվում են, գիտեք։ Հրազդանում այս շենքը որ կառուցված է կինոյի համար, այս շենքը այսօր ծառայում է Աստծուն, ծառայում է Քրիստոսին, այս բոլորը գրված են այնտեղ։ Դու որ մեկին ներեցիր, գրվում է այնտեղ։ Դու որ միտեղ խոնարհվեցիր եւ Քրիստոսը բարձրացավ, գրվում է այնտեղ։ Հավատում եք սրա։ Դու որ մեկի սեր ցույց տվեցիր, գրվում է այնտեղ։ Եվ տարբերս քո բոլոր այն գործերը, որոնք մղված են Քրիստոսից, գրում է Աստծո։ Այսինքն դու կարող ես շատ հաճախակի երկնքին ուրախացնել։ Ինչպես Քրիստոսը, օրինակ, Հիսուս իր մկրտության ժամանակ ուրախացրեց հորը թե չէ։ Հայրը ամպով եկավ, նրա տրանսպորտը լամպն է։ Ամպով եկավ եւ ձայն լսվեց։ Ահա իմ սիրելի որդին, որին հավանել եմ։ Նորից մի օր ամպով եկավ այլաթերկության լեռան վրա։ Նորից իր ուրախությունը հայտնեց։ Նորից մի օր եկավ Հովաննովետարանի 12 գլխի մեջ ագրված։ Զատկի տոնի ժամանակ որոտումով խոսեց։ Փառավորեցի ու նորից պիտի փառավորել։ Եվ վերջապես խաչվելու օրը հայրը ընդունեց նրան։ Ուզում ասեմ, քո կյանքի մեջ շատ անգամ կարող է Աստծուն ուրախացնես։ Աստված օրինակ Հոբի համար սատանային ասեց իմ հոբ ծառային լավ ուշադրություն դարձրին, ես այնքան եմ ուզում որ դու տեղյակ լինես, որ Աստված քո համար ինչ որ բաներ ասում, քո համար ինչ որ լավ բաներ ունի։ Երանի թե մենք ամեն օր ուրախացնենք դեր։ Իսկ այդ ուրախությունը երբ է կատարվում, երբ որ Քրիստոս հաջողում է քո մեջ։ Մի քիչ ասեմ ու մի քանի գործ եմ։ Գիտեք, շատ ներգործություններ կան մեր մեջ։ Օրինակ ամեն օր լուրեր ես լսում։ Կամ հեռուստացույցով ես լուրեր լսում, կամ այնց հարևաններից ես լսում լուրեր։ Ամեն օր ստամոքս տա ինչ-որ բան ասում, դետաս հայթայթես, կամ մեկ էլ հարկեր են, պարտքեր են, չգիտեմ ինչեր են, կամ վերջը լիքը ներգործություններ։ Բայց նաև Սուրբ Հոգին է քեզ ինչ-որ բան ասում։ Կամ կարդում ես Աստծո խոսքը, Աստծո խոսքն է քեզ մի բան ասում։ Դու ընտրության առաջ ես, ում լսես։ Ընտրության առաջ ես, որին հնազանդվես։ Ընտրության առաջ ես, դեպի որ կողմ է գնաս։ Մի քանի տեղից քեզ քաշում են, դեպի որ կողմ է գնաս։
Գիտես, քեզ դու ընտրեցիր Աստծո կողմը։ Հաճախ մենք ընտրում ենք էլ միսած խոստին ասում։ Կա կարևոր եւ կա շտապ գործեր։ Կարող է շտապը նույնիսկ այդքան կարևոր չի, բայց շտապ։ Օրինակ, այն որ Հակոբ եղբորը տեսա, հենց կրանտի բաներ ման գալու։ Եթե ջուրը փոքվել էր, շտապ պետք է լուրջ, բայց կան կարևոր գործեր։ Եվ մեկ սատանան շտապ գործեր ա բերում, որ կարևորը թողես։ Ես ասում ես ասում եմ, Քրիստոսը որ ծնվել է քո մեջ, ամենակարևորը համարի նրան լսելը։ Ամենակարևորը համարի նրան թույլ տալը, որ քո մեջ նա հաջողվի։ Եթե նա քո մեջ հաջողվեց, այն մյուս գործերը ավելի հեշտ կհաջողվեն։ Հասկանում եք։ Իհարկե, ստամոքսն էլ պետք է լսվի, շորել պետք է հագնես, վարձերն էլ պետք է տաս, եւ այլն պետք է ապրես։ Բայց հավատա, երբ որ Քրիստոսը ավելի լավ կհաջողի քո մյուս գործերը, քան թե որ ընկնես նրանց հետևից։ Օրինակ ասեմ Իսրայելում, Հերովդեսը թագավորական շորեր հագած, այն մյուս Հերովդեսը, հաջորդ Հերովդեսը, թագավորական շորեր հագած, նույնիսկ այն որոշները Իրանից ցածր էին, նրանց նկատմամբ չգիտեմ ինչ ատենաբանություն էր անում, կարծես sense ամենալավ վիճակի մեջ էր, բայց հրեշտակը հարվածեց, որդնոտեց ու մեռավ։ Բայց առաքյալները հաջողվեցին ու մինչև վերջ հաջողվեցին։ Այն որ առանց Քրիստոսի է, մի տեքստ պետք է գնի։ Այն որ Քրիստոսով է, պիտի բարձրանա, մինչև քեզ տանի հասցնի Աստծո։ Դրա համար առաջարկում եմ, ընտրի այն բաժինը, որը Քրիստոսին թույլ է տալի քո մեջ գործելու։ Ընտրի այն բաժինը, որը Քրիստոսն է առաջարկում։ Ընտրի այն բաժինը, որը Աստծո ուղարկածը պետք է անի։ Կարծես մեզ վերջին մանավանդ։ Քրիստոսը Աստծո ուղարկածն է։ Կարող է քո մեջ շատ բաներն են սատանայի ուղարկածը։ Շատ բաներն են Ադամի ուղարկածը, Լենինի ուղարկածը։ Բայց թող հաջողվի Աստծո ուղարկածը։ Քրիստոսը թող հաջողվի քո մեջ։ Ես չեմ ուզում շատ երկարացնել։ Քրիստոսի ծնունդի համար նշանակալից է, կարևորը, արժեքավորը նրանով, որ իմ մեջ ծնվեց։ Իմ համար ոչ թե հունվարի 6-ն է կարևոր, իմ համար կարևորը, որ նա ծնվեց իմ մեջ։ Իմ մեջ օրինակ ծնվել է մայիսի 26-ին։ Չգիտեմ քո մեջ երբ է ծնվել։ Բայց հունվարի 6-ին նա ծնվեց Իսրայելի մեջ։ Եվ առաջինը տես պիներ, իհարկե։ Հետո նոր մեր մեջ։ Իմ համար Քրիստոսի ծնունդը ամենակարևորն է, որովհետև ես լույս ստացա։ Այդ օրը, այն ինչպես ծննդոց գրքում, այս առաջի խոսքերում գրված Աստված ասեց լույս լինի, այդ օրը իմ կյանքի մեջ Աստված ասեց լույս լինի։ Եվ եղավ այդ լույսը, եւ շնորհակալ եմ այդ լույսի համար։ Եվ այսօր թող այդ լույսը գնալով գրավի իմ կյանքի, իմ սրտին բոլոր անկյունները, նույնը մաղթում եմ քեզ։ Քո մեջ այդ լույսը, Աստծո լույսը ծնվի եւ այդ լույսը գրավի քո սրտի ան բոլոր անկյունները, որպեսզի դու հավիտյան ապրես Աստծո այդ լույսի մեջ։ Ժողովուրդ, այս աշխարհի կյանքը խավար է։ Լույսը Աստծուց է։ Կյանքը Քրիստոսն է։ Իհարկե, ես խոսում եմ մարդկանց հետ, ովքեր արդեն ընտրել են այդ կյանքը։ Միայն թե թույլ տուր, որ այդ կյանքը իր գործը շարունակի։ Որովհետև Իսրայելի մեջ դժվարությամբ շարունակվեց։ Թող քո մեջ դժվարությամբ չշարունակվի, այլ քո մեջ նա հաջողվի։ Ամեն։ Քո մեջ հաջողվի Քրիստոսը։ Աստված շատ օրհնի ձեզ։ Եթե գոհ ես սրա համար, եւ եթե խոստում ունես տալու, Տեր, հաջողվի իմ մեջ։ Ընտրեմ ոտքի կանգնես,